Տանը մեր էր ու լավ ապրեց ինքը։ Ահա տենց մի քիչ բացարապին ջերել է տա։ Ես կողնալ։ Հա, մաստան։ Նանդանից դարձա։ Ամբողջ տունը փրվել է աստորեն։ Հա, դեմյանից։ Նայել եք դուք։ Ինչո՞ւ են խփել, եկել նայել են։ Չեմ կարասի։ Չեմ կարասի ինչո՞ւ։ Ձեր ընտանիքը ստեղ է, ընդհանրապես թե հանել են։ Հանել են։ Բայց ինչի՞ չեք տեղափոխվում ստեղից։ Ո՞նց տեղափոխում, երկու տղաս ֆրոնտում, ես ո՞նց տեղափոխեմ։ Հիմա ի՞նչն է։ Եկի նա երկու թվինում զոհտուա։ Մենակ եք տանը հիմա։ Ահա, տղաս ամենը եկալա հոսքից։ Իսկ ես ու տուննա ձեր բա։ Քրոջս, քրոջս տուննա։ Ինչ եղավ։ Դե հայելիքն աճարթա։ Հա։ Հայելիքն աճարթա, սա փոխնին ալե։ Բայց ինքը ինչի ա մնացել։ Ամեն չի գալիս, չի գալիս, մի քիչ պատարպեն արալ։ Քոքրքան խանգարվա, ճակարում չուն տանի, հիմա էլ եմ եկալ, որ տանի չի լսում։ Մենակ ամենա։ Հա, մենակ ամենա։